Քանի ամս վա ծառայող էիք, երբ սկսվեց պատերազմը? Մոտ տարուկեսվա, տարի պետ ամսա ծառայող էիք. Մարտակերտում էիք, ոնց բացվեց սեպտեմբերի 27-ի լուսաբացը ու ոնց հասկացաք, որ արդեն պատերազմական իրավիճակում եք? Ամսի 25-ին իջել ենք սեպտեմբերի 25-ից իջել ենք դիրքերից, 26-ին 27-ին հանգիստ էր մեր թիմը, 27-ի առավոտը ամի 7-ից կես շարվել ենք, որ գնանք ճաշարան, ամենից կրակոցներից են ենք լսում. Հետո տագնապովես հանեցին փոսեր, մոտ մի 3-4 ժամ մենակ բոտով են գնաց է դիրքեր, սաղ ճանապարը տանին աշխատում էր պետ ճանապարի վրա. Իսկ միջև էտ, 27-ը, ամեն ինչ հանդարտ էր դիրքերում բան, ամեն ինչ հանգիստ էր? Դիրքերում ամեն ինչ հանդարտ էր, ուղակի ամսի 26-ի գիշերը մեր մինյամոտները բանը տեհեր է տանին, տաղդապով անցին պոստեր. 26-ի գիշերը, իննենին ասկեզ է մոտակ է ճամանակ տանեցին պոստեր. Բայց ձեզ ոչ մի բան չհասեցին? Չէ, ոչ մի բան չհասեցին ու գումար տակ մենակ շարում ծերն էին դրա համը. Ինչ էին անում նվեր ջան? Գումար տակ ուղակի զորքին պատրաստում էին, որ ես ապատիլան են դիրքեր, ամսի 26-ի գիշերը հենց չհանեցին, ասին 27-ի առավոտ պտի հելնեք, անդրում ոնց որ մշտական ոնց ծառայինք պտի տես շահանակ են ծառայությունը, են ամսի 27-ի առավոտ են ապտագնապով հանեցին կոսեր. Ու նվեր ճան, 27-ից, ինչ էր կատարվում ամսի 27-ից արդեն? 27-ից իրանք հարցակում են, մենք պաշկանում ենք։ Իսկ ըստ քեզ ինչի մենք չկարողացանք արժանի հակարվաստալ, ինչն էր պատճառը, զենք չկար, չգիտեմ, թե զինվորներն էին… Ուղղակի մեզ հրաման չի ընկալեց, որ մենք պաշտպանվելը պաշտպանվել ենք, ուղղակի մեզ հրաման չկար, մենք առաջ գնալու։ Ասում էին ուղղակի պաշտպանվեք, առաջ մի գնացեք։ Ուղղակի պաշտպանվում է, մենք առաջ գնալու հրաման չի ընկած, որ մենք առաջ գնանք։ Դու միջև երբ ես եղել ռազմիգաշտում, նվեր ճան։ Հոկտեմբերի 13-ը։ Միջև հոկտեմբերի 13-ը։ Իսկ եղել է, որ ասենք հրամ կազմում բան տենց ինչ-որ խուճապ առաջացնեն, ասում է ինչ է, որ պատերազմի օրերին ինչ-որ բարձրաստիճան զինվորականներ գնում էին զինվորների շրջանում, խուճապ էին առաջացնում, չգիտեմ, որ հողերը հանձնված ամի կրվեք, օրինակ ձեր մոտ է նմանատիպ խոսակցություններ, բաներ եղել են։ Հենց մեր պոստում չի էլ է, բայց մեզանից հետո դիրքերում, որ կամավորներին չեն թողել հելնել մեր պոստեր, ասել են, որ ինչ-որ դիրքեր նաթեն տվածական, բայց կամավորները չեն լսել իրանց ասացնեին, իրանք զարտացրեն դիրքեր։ Դրանք ովքեր էին։ Դրանք չգիտեմ ովքեր էին, դե խոսակցությունը տարածել, բայց կոնկրետ չգիտեմ ովքեր էին։ Կոնկրետ Ղարաբաղցի Ղարաբաղի եկած այդ մովիս հաստատ այդ կամավորները, որ թողել է թել, թողել գնացել են, դրա համար կեղծ տեղեկություն էին տարածում, որ դիրքի հետ տվել են, դիրքերում մարդ զինվոր չկա։ Ղարաբաղցի զինվորականներն էին այդ տարածում է։ Զինվորական չէ, կամավորները, որ կամավոր ելել էր պոստեր։ Հա, իրանք էին տարածում այդ խուճապը։ Մենք դիրքերում ենք էլ էլ հայիզ եկած կամավորները գումարտակն են էլ է, մեզանից մենակ Ղարաբաղցիք են, ինչ է պոստերից իրանք են տարածել տուրերը։ Իսկ նվեր ճան, պատերազմի հետ ինչ որ դրվագնա, որ որ օրներ քո համար ամենասարսափելին, չնայած պատերազմի բոլոր օրերն էլ իրանց դաժանում։ Ամենասարսափելին ընկերոջս բանալը, որ ընկերս մահացավ հենց իմ մոտ, ընկերին վիրավորվել օրեր, մածավ է շատ ընկերոջս մահների ամենածանր օրը էր հոկտեմբերի 3-ին։ Մի քիչ կպատմես այդ օրը, որտեղ էիք, որ հատվածում, ինչ եղավ։ Գնացել ենք զենք ստանալի, երկից մի 2-3 մետր իջել ենք, որ զենք բերենք, հենը գնացինք ասի զենք չկա, զենքը դեռ չեն բերել, հետո եկանք, որ մտնենք Ղարամատ գնանք մեր դիրքը,
ժամանակ հետանին կրակեց եւ հերես իր ապովեց ու մահացավ։ Վարդյաների հետ մահացավ իր ապովեց։ Քո աչքերի առաջ։ Իմ աչքի ես իրան հենց այդ մահացած վիճակում եմ տեսել։ Անտեն շունչ չկար բանը, ցա խարխարացնելու վիճակի բանը վրա էր, որ եսի աննայեցի։ Ահա։ Դա որտեղ էր, որ հատվածում էր նվեր։ Մարտակերտ։ Հա դուք միշտ մարտակերտ։ Հա, հենց մարտակերտ եմ ես երա։ Իսկ դու ոնց վիրավորվեցիր։ Ես դիտակետն եմ ելել, դիտարկում ոնց որ ժամանակ բայց կարակես մնացի դիտակ դետակ։ 4 տներով մնացին քնապատների տակ։ Իսկ ո՞վ եկավ ձեզ օգնության։ Կամավորները, ներ պոստի փողաները։ Իսկ ինչ վիրավորում է ստացել։ Դաստակի կոտրվածք, մատների կոտրվածք, դաստակը կոտրած։ Իսկ նվեր ջան, որ սենց հետ ես նայում, դու եղել ես այդ ամեն ինչում, այդ ամենաթեժ կետերում ես եղել, որ հետ ես նայում, ըստ քեզ ի՞նչն էր ամենա հիմնական խնդիրը, որ չկարողացան տղաները։ Տղաները թե հրամանատարության կազմը կամ բոլորը։ Բոլորը էլի, նկատում եմ, որ տղաները ամեն ինչ արել են տղաներով, այլ հրամանատարների մեկը ստաբի բնայի գործն է, որ ինքը պետք է ապահովի պաշտպանություն էր ապահովել էր։ Դե մեր հրետանի բան է քնչեր կան, բան մեզ պիլոտ Հայվանի դեմը գյարը ինք էթեն։ Մեզ պետք է բան շտապ հակաոթային բան կարենային կանենք, որ օդը մերերն էր։ Այսինքն կազմակերպված անկազմակերպվածություն էր։ Հա, մեծ մասնաց անկազմակերպ էր։ Իսկ հրամանատարները այդ զինվորների կողքին էին լինում, թե ով ցրված, ով որ։ Չէ, զինվորների կողմը անկազմակերպն է, որ կամավորն էին վերում, դերակի չի ցույց տալիս, բայց ավտոնեց իշտում են, բախում են դնում այդ անկազմակերպը, թե որ զինվորները վերում են թողում, կամավորն էին, կամավորիչները եկած մոգին թողում էին, ոստի մոտ բախում գնում։ Քո հետ քո կռվից էլի Վանա ասում է, որ դու շատ այտենց հերոսական դրվագներ ես ունեցել, քո կռվելուց ինչ որ բաներ կպատմեն, օրինակ եղելա, որ դեմ դիմաց կռի վա եղել։ Հա, ամսի 30, 30 ամսի 30-ից մինչև ամսի 1-ի, ինչ տղերան դալա։ Մինչև ինչը։ Մինչև կամավորները մեր բոս գալը, մինչև մոբո կամավորներ հասնելը, մենք 7-8 հոգով ունացենք զինվորներով այդ ժամանակ էլ։ Իրանց հարցակում մենք կանգնել ենք։ Իրանք ինչքան հոգով էին, Նվեր ջան։ Մոտ 50, եթե ոչ ավելի։ Դե տարբեր տեղից էին գալիս, բայց մոտ 50 կամ ավելի են, քիչն է, բայց մոտ 50 ընկերների։ Իսկ իրանք տարիքով էին։ Տարիքով։ Հա։ Այսինքն մենք 18-20 տարեկան դուք տղաներ էիք, իրանք ավելի տարիքով էին, թե ձեր տարիքով։ Ավելի տարիքով էին, մենակ ես մի դիակ եմ տեսի ավելի մոտ, ես որ մոտավոր ինքը կլեն մի 20 տարեկան, նրան չէ կարող ինքը փոքր ինքը դեր, բայց ինքը 20-21 տարեկան կներ, ոչ երեխա էր, մերպես զինվորներ իհար։ Բայց նա թուրք էր ինձ ստուգանամ, պատրաստված բաներ տղա էր։ Իսկ զենքի բանի խնդիր եղել է։ Ոչ։ Այսինքն զենքով զենքով բանով ապահովված եք եղել։ Նվեր ջան, շատ շնորհակալ եմ։